Ընդդիմությունը սուր քննադատության է ենթարկում վարչապետ Նիկոլ Փաշինյանին, պնդելով, թե երեք խոսելով Ղարաբաղյան հակամարտության վերաբերյալ, Հայաստանի ղեկավարը ավելի շատ արտահայտում էր Ադրբեջանի տեսակետները։ Գույցուն չունի բնության մեջ որևէ փաստաթուղթ, որով Հայաստանի Հանրապետությունը ճանաչում է հենց անհրաժեշտ ադրբեջանական հանրապետության ամբողջականը։ Սա առաջին դեպքը չի, որ նա այդպիսի վարվելակերպ է որդագրել, նպատակը մեկն է, ձեռքերը լվալ ամբողջությամբ Արցախի ապագայի նկատմամբ պատասխանատվությունից։ Երեք առցանց ասուլիսի ժամանակ Փաշինյանը հայտարարեց, որ դեռևս 1991-ին կնքված ԱՊՀ ստեղծման մասին համաձայնագրով, որը 1992-ին վավերացրել է նաև Հայաստանի խորհրդարանը, Երևանը ճանաչել է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը։ Բացի այդ, խոսելով Ղարաբաղյան կարգավորման մադրիդյան սկզբունքների մասին, Փաշինյանը հիշատակեց միայն տարածքային ամբողջականության մասին սկզբունքը, որը Հայաստանն ու Ադրբեջանը ընդունել են որպես բանակցությունների հիմք։ Գիտեք, որ մադրիդյան սկզբունքները, երբ որ բանակցությունների հիմք են դարձել, այդտեղ արձանագրված սկզբունքներից մեկը տարածքային ամբողջականության սկզբունքն է, որ երկու կողմն էլ ընդունել են որպես բանակցությունների հիմք։ Եվ այստեղ նկատի ունեմ, որ դա դե յուրե Հայաստանի Հանրապետությունը եւ Ադրբեջան դեռևս 1992 թվականից ճանաչել են սահմանների անձեռնմխելիություն եւ տարածքային ամբողջականությունը, ընդ որում ԱՊՀ-ում գոյություն ունեցող սահմանների եւ տարածքների շրջանակում։ Այնինչ եւ ԱՊՀ ստեղծման մասին համաձայնագիրը եւ 2007-ին ներկայացված մադրիդյան սկզբունքները հիշատակում են 1975-ի Հելսինկյան եզրափակիչ ակտի հայտնի երեք դրույթները՝ ուժի կամ ուժի կիրառման սպառնալիքից խուսափելու, պետությունների տարածքային ամբողջականության, իրավահավասարության եւ ժողովուրդների ինքնորոշման վերաբերյալ։ Ազատության այդ զրույցում Հայազգային կոնգրեսի փոխնախագահ Լևոն Զուրաբյանն այսօր, ընդգծելով նշված հանգամանքը, հարց բարձրացրեց. ինչու է Հայաստանի վարչապետը խոսում միայն տարածքային ամբողջականության սկզբունքից։ Դուք կարող եք, ինչպես դա արել են, ասենք, Ռուսաստանը, Ֆրանսիան եւ Միացյալ Նահանգները, ճանաչեք Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, միևնույն ժամանակ դուք կարող եք պատկերացնել հակամարտության այնպիսի լուծում, օրինակի համար, որի հետևանքով Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը ձեռք է բերում անկախություն Ադրբեջանից։ Զուրաբյանը, ով Հայաստանի անկախության նվաճումից ի վեր 1991-ից առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանի օգնականն էր, փաստաթուղթ հրապարակեց 1997-ի հուլիսին ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահների ներկայացրած Ղարաբաղյան կարգավորման փաթեթային տարբերակին պաշտոնական Երևանի պատասխանը։ Հայաստանը, ինչպես հայտնի է, չի կարող հարցի կարգավորման հիմք ընդունել Ադրբեջանի տարածքային ամբողջականության սկզբունքն այնքան ժամանակ, քանի դեռ չեն ճշգրտվել Ադրբեջան-Լեռնային Ղարաբաղ հարաբերությունները եւ չի հստակեցվել Լեռնային Ղարաբաղի քաղաքական իրավիճակ, կարգավիճակը։ Եվ հետո շարունակության մեջ նորից ասում եմ, ինչպես նշել ենք, վերևում Հայաստանը չի կարող հարցի կարգավորման հիմք ընդունել Ադրբեջանի տարածքային ամբողջականության սկզբունքը, հետևաբար համաձայնագրի նախագծում տեղ գտած առաջին եւ երկրորդ հոդվածները, դրանք հենց տարածքային ամբողջականության մասին հոդվածներ, եւ որ Ղարաբաղը ճանաչվում է Լեռնային Ղարաբաղ Ադրբեջանի մաս, եւ ահա այդ նախագծում տեղ գտած առաջին եւ երկրորդ հոդվածները Հայաստանի համար քննարկման ենթակա չեն։ Սերժ Սարգսյանի ղեկավարած հանրապետական կուսակցության փոխնախագահ Արմեն Աշոտյանի պնդմամբ Ղարաբաղյան կարգավորման մասին նման կերպ խոսելով Նիկոլ Փաշինյանը նպատակ ունի ձեռքերը լվալ Արցախի ապագայի նկատմամբ պատասխանատվությունից։ Տարբեր պետություններ, մտնելով տարբեր միջազգային կառույցներ, ճանաչում են դեկլարատիվ մակարդակով ինքնիշխանություն, տարածքային ամբողջականություն, անկախություն եւ այլն։ Ինչու մենակ ԱՊՀ, կարող ենք շարունակել այդ շարքը Եվրոպայի խորհրդի անդամ դառնալիս, ՄԱԿ-ի անդամ դառնալիս։ Դե հիմա այս շարքի մեջ եկեք ձեզ օրինակ բերեմ, որ տեսեք, որ Նիկոլը ստում է։ Որովհետեւ եթե այդ մակարդակով, անդամության մակարդակով պետությունները ճանաչում են իրար տարածքային ամբողջականությունը, ապա ո՞նց է Ճապոնիան եւ Ռուսաստանի Դաշնությունը, որոնք ունեն տարածքային մաքուր, տարածքային վեճ, ՄԱԿ-ի անդամ են երկուսն, ո՞նց է լինում, որ
Հունաստանը եւ Թուրքիան, որոնք ունեն տարածքային վեճ ջրային սահմանների առնվազն, կղզիների եւ այլն, ՆԱՏՕ-ի անդամ են։ Ոնց է լինում, որ Կիպրոսն ու Թուրքիան, որոնք ունեն տարածքային վեճ, միաժամանակ հանդիսանում են Եվրոպայի խորհրդի անդամ պետությունները։ Իսկ տարածքային ամբողջականության ճանաչումը անդամության ժամանակ կրում է արարողակարգային, դեկլարատիվ, դիպլոմատիկ մակերեսային բնույթ։ Ինքը Փաշինյանը 3 սակայն վերահաստատեց Հայաստանի Հանրապետությունը շարունակում է առաջնային պատասխանատվություն ունենալ Ղարաբաղյան հարցում։ Աշոտյանը շարունակեց, թե Արցախյան խնդիրը երբեք չի վերաբերել տարածքային ամբողջականության հարցին, տարածքային վեճ չի եղել եւ խնդիրը նման կերպ ներկայացնելը եղել է Բաքվի մոտեցումը։ Այնինչ ժողովրդերի ինքնորոշման իրավունքը եւ տարածքային ամբողջականությունը իրար չհակասող են։ Բացատրեմ ինչու։ Երկու պետությունների միջև տարածքային ամբողջականության խնդիրը երկու պետությունների հարաբերությունների խնդիր է, համաձայն եք։ Ինքնորոշման իրավունքի խնդիրը մի պետության ներսում սեցեսիայի, այսպես ասած, եղանակով, որպես կանոն ռեֆերենդում, երբեմն պատերազմ եւ այլն, այս պետությունից անջատվելու խնդիր է, այսինքն բացարձակ կապ չունի Հայաստանի տարածքային ամբողջականության, Ադրբեջանի տարածքային ամբողջականության նկատմամբ հայկական նկարտումների հետ։ Հայաստանը երբեք Ադրբեջանի նկատմամբ տարածքային պահանջատիրություն, claim, այսպես ասած, չի ունեցել երբեք։ Գրեթե 30 տարի առաջ 1992-ի հուլիսի 8-ին Հայաստանի Հանրապետության խորհրդարանը Գերագույն խորհուրդը ընդունեց մի որոշում՝ մեջբերենք Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում ստեղծված իրավիճակի մասին, որի երկրորդ կետում նշված է՝ դարձյալ մեջբերենք Հայաստանի Հանրապետության համար անընդունելի համարել միջազգային կամ ներպետական ցանկացած փաստաթուղթ, որտեղ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը նշված կլինի Ադրբեջանի կազմում։ Մեջբերման ավարտը։